Ողջույն, Բուն TV-ի եթերում դիլեմա հաղորդաշարն է եւ ես Արեգ Քոչինյանն եմ։ Այսօր մենք խոսելու ենք ընտրություններ, խաղաղություն թե պատերազմ թեմայով։ Ինչ նկատի ունենք, վերջին շրջանում իշխանությունը հայտարարում է, որ ընտրությունները եթե իրենք չեն հաղթում լինում է պատերազմ, ընդդիմությունն էլ հայտարարում է, թե իշխանությունը սրանով մարդկանց վախեցնում է։ Եվ իմ այսօրվա հյուրերն են քաղաքական վերլուծաբան Բորիս Նովասարյանը, բարև ձեզ, շնորհակալություն հրավերությունելու համար, եւ քաղաքագետ Նարեկ Մինասյանը, բարև ձեզ, շնորհակալություն հրավերությունելու համար։ Հարգելի հեռուստատողներ, այս թեման երևի թե դարձել է ընտրական գործընթացների այսպես կենտրոնական հարցերից մեկը, խաղաղության եւ պատերազմի թեման նրա, թե որ ուժն է ի վիճակի բերել խաղաղություն մեր տարածաշրջան եւ Հայաստանի Հանրապետության համար, եւ թե որ ուժն է այսպես ասենք, ավելի լավ խաղաղություն կարողանում կառուցել կամ ավելի լավ խաղաղության ճարտարապետ կարող լինել։ Եվ երևի թե ընտրական գործընթացների արդյունքները մեծագույն առումով կախված են լինելու հենց այս հարցերի պատասխանների շուրջ։ Պարոն Նավասարյան, երբ որ իշխանությունը ասում է, որ եթե իրենք չեն ընտրվում, այլ ընտրվում են 3 հայտնի ուժերից մեկը, իսկ այսպես պրակտիկայում կարծես թե ինչ-որ երրորդ տարբերակ չկա, այսինքն կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է կամ այլևս հստակ դարձած 3 ուրեմն ընդդիմադիր ուժերը Սամվել Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան։ Իշխանությունը ասում է, թե մենք չենք, եթե իրանք են, ապա իրանք խաղաղությունը ռևիզիայի են տանելու, ինչը նշանակում է դեպի պատերազմ գնալ։ Դուք համաձայն եք այս պնդման հետ։ Միայն մասամբ, քանի որ մենք տեսնում ենք, որ խաղաղության շուրջ համաձայնությունները ռևիզիայի այլևս չեն ենթարկվում եւ հիմնականում անգամ անդիմադիր քաղաքական ուժերը այսօր կարծես թե փորձում են համոզել հանրությանը, որ լուրջ վերանայումներ չեն լինելու, իրենք էլ են խաղաղության կողմնակից եւ պրագմատիկ քաղաքականություն են իրականացնելու, կարծում եմ, որքանով դա կմոտենա հունիսի 7-ին այդ կարգի ուղերձները ավելի ինտենսիվ եւ ավելի բովանդակային կդառնան, բայց մենք պետք է մի բան հասկանանք, որ ամեն դեպքում հայ-ադրբեջանական հարաբերություններում եւ այսօր ընթացող գործընթացում կան բավականին լուրջ ռիսկեր։ Եվ այդ ռիսկերը եւ սահմանազատման գործընթացն է մանավանդ երբ հասնելու է անկլավների հարցերին եւ թրիփը լինելու է թե չի լինելու, որտեղ մենք շատ լավ հասկանում ենք, որ թրիփը ի վերջո օգոստոսի 8-ի պայմանավորվածությունների առանցքում է եւ առանց թրիփի կարծես թե շատ բաներ կարող են եւ փոխվել եւ այդքան էլ կայուն չլինել։ Այդ ռիսկերի կառավարման կարծես թե խնդիրն է առաջանալու այն քաղաքական ուժի համար, որը ի վերջո ստանձնելու է պատասխանատվությունը պետության համար եւ եթե պահպանվում է այն կառավարությունը, որ մենք ունենք այսօր, կամ մոտավորապես այդ կազմը Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ, ապա ժամանակ չի պահանջվի, որպեսզի անմիջապես Բաքուն եւ Երևանը անցնեն գործի եւ հարմարեցնեն իրավիճակը այն նոր մարտահրավերներին, որոնք կարող են լինել։ Եթե ինչ-որ այլ ընտրանքային քաղաքական ուժ է գալիս, ապա բավականին էական ժամանակ կպահանջվի, որպեսզի իրար սովորեն նույն դիվանագիտական լեզվով խոսել, հանդիպելու հաճախականություններն են կարևոր այստեղ եւ մենք շատ լավ հասկանում ենք, որ այսօրվա դինամիկ աշխարհում ցանկացած հետաձգում որևէ հարցի, որևէ գործընթացի ինքը ավելացնում է ռիսկերը, այլ ոչ թե նպաստում է ռիսկերի հաղթահարմանը եւ այդ ժամանակը կարծում եմ բավականին այսպես վտանգավոր կլինի, եթե ոչ խոշոր պատերազմով, ճիշտ ասած ես չեմ տեսնում խոշոր պատերազմի հավանականությունը, բայց ինչ որ բախումների սահմանին եւ այլն, որտեղ եթե ադրբեջանական կողմը չի տեսնում հնարավորություն անմիջապես անցնել լուրջ եւ կառուցողական երկխոսությանը, փորձելու է ինչ որ ճնշումներ գործադրել եթե նոր իշխանություն է, նոր իշխանության վրա, որպեսզի առավել նպաստավոր դիրքերից շարունակի այն գործընթացը, որ կար ներկա կառավարության ընթացքում, այսինքն եթե խոսքը գնում է սեպտեմբերի մասին, կարծես թե Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ պատերազմը կսկսվի հենց սեպտեմբերին, ես կարծում եմ մինչև սեպտեմբեր կպահպանվի որոշակի այսպես անկայուն եւ վտանգներով ՀՀ-ի իրավիճակ։
Պարոն Մինասյան, ռևիզիայի սպառնալիք ընդդիմության կողմից խաղաղության գործընթացի դուք տեսնում եք, եւ եթե տեսնում եք, ինչ եք տեսնում։ Վերջի շրջանի քաղաքական խոսույթը, որին ականատես ենք լինում Հայաստանում, ըստ էության բավական բազմազան է։ Դեռևս կարծես քաղաքական ուժերը, որոնք հայտ են ներկայացրել ընտրություններին մասնակցության համար, դեռևս վերջնականապես չեն ձևակերպել նաև իրենց ծրագրերը, հետեւաբար այդ բազմազանությունը նաև դրանով է պայմանավորված, ու կարծես հստակ տեսլականի բացակայություն կա։ Կան գաղափարներ, բայց այդ գաղափարներին հասնելու ճանապարհային քարտեզները, ծրագրերը, դրանք բացակայում են, դա պետք է արձանագրել։ Կարող ենք ակնկալել, որ միգուցե արդեն հենց նախընտրական քարոզարշավին մեկնարկին ընթառաջ, երբ հրապարակվեն նախընտրական ծրագրերը, դրանք արդեն որոշակի հստակություն կունենան, սակայն այս մասով դատողությունները վերջնականապես կարող են կատարել միայն մեկ դեպքում, երբ քաղաքական հայտ ներկայացրած բոլոր ուժերը առնվազն 3 հարցով ներկայացնեն հստակ իրենց դիրքորոշումները։ Առաջինը խաղաղության պայմանագիր, որը նախաստորագրված է, երկրորդը TRIP-ի համաձայնագիր, այսինքն TRIP-ի վերաբերյալ հիմա էլ մենք օրինակ տեսնում ենք հայտարարություններ, որ Չինաստանը, Ռուսաստանին պետք է ներգրավենք այս ամեն ինչում, BRICS-ի երկրները պետք է ներգրավեն եւ այլն, այսինքն ամենատարբեր գաղափարներ հնչում են, բայց դեռ ծրագրային առումով դիրքորոշում չեն արտահայտել տվյալ ուժերը։ Պայմանագրի մասով էլ նշում են օրինակ սա անարդարացի պայմանագիր է եւ այլն եւ այլն։ Եվ երրորդ բաղադրիչը վերաբերում է սահմանազատման գործընթացին։ Արդյոք այդ ուժերը, որոնք ցանկանում են ստանալ իշխանությունը Հայաստանում, արդյոք նրանք պատրաստվում են վերանայել կանոնակարգը սահմանազատման հարցերով եւ այս գործընթացի նկատմամբ ինչ դիրքորոշում ունեն, այն շարունակելու են, թե պահանջելու են օրինակ այդ հայտարարություններն էլ հնչում, որ քանի դեռ ադրբեջանական զորքերը չեն հեռացել մեր ինքնիշխան տարածքներից, որևէ սահմանազատում, սահմանագծում չի կարող լինել։ Այդ մոտեցումն էլ է հնչել։ Հետաբար այս 3 հարցերի հետ կապված բավական կարևոր է, որ բոլոր ուժերը ձևակերպեն իրենց դիրքորոշումները, ինչը առնվազն Հայաստանի ընտրողների համար հստակեցնի դաշտը եւ այն մոտեցումները, որոնք տվյալ ուժերը ունեն։ Միևնույն ժամանակ այստեղ կարևոր է նաեւ ադրբեջանական գործոնը։ Վերջի ամիսներին, թեև մենք խաղաղության գործընթացում ունենք որոշակի դինամիկա, Ադրբեջանը պահել է մի շարք խաղաքարտեր, որոնք, ինչպես նաև իրենց փորձագետներն են ձևակերպում, պայմանավորված են նաև ընտրությունների անկանխատեսելիությամբ, ելքի անկանխատեսելիությամբ, ըստ իրենց։ Դրանցից մեկը նույն գերիները, դրանցից է սահմանազատման գործընթացի դանդաղ ընթացքը, դրանցից է Հայաստանի ինքնիշխան տարածքում ադրբեջանական ուժերի առկայությունը, դրանցից է հայ-թուրքական սահմանի փակ լինելը, այդ ուղղությամբ, այո, հետաբար Ադրբեջանը դեռ ունի բավական մեծ խաղաքարտեր, բավական շատ խաղաքարտեր, որոնք անկախ ընտրությունների ելքից նրանք կարող են օգտագործել։ Դա կլինի գործող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Այս ամենայն հավանականությամբ այս մթնոլորտը կարող է շարունակվել չնայած որոշակի խոսույթի վերանայմամբ։ Դրանք կլինեն այլընտրանքային ուժերը, նրանց նկատմամբ ճնշման բավական մեծ գործիքակազմը, ինչպես նշեցի, դեռևս պահպանվում, այսինքն ընկերիների հետ կապված, սահմանների հետ կապված, պարոն Նավասարդյանն նշեց հնարավոր ինչ-որ էսկալացիաների վերսկսումը սահմաններին։ Ադրբեջանը ունի բավական մեծ գործիքակազմ ճնշելու հայկական կողմին, անկախ նրանից, ով կլինի կառավարությունը։ Հետաբար այստեղ բավական կարևոր է այս դրական մթնոլորտի պահպանումը, ու մի հարց էլ կցանկանայի անդրադառնալ, խոսքը վերաբերում է էլի վերջին շրջանում բավական ակտիվացած երաշխավորների ինստիտուտի հարցին։ Այս գաղափարը ամենատարբեր ուժեր, ամենատարբեր ձևաչափերով ու ձևակերպումներով կիրառում են, մեզ պետք է անվտանգության երաշխավոր, խաղաղության պայմանագրի երաշխավոր, երաշխավորված խաղաղության թեզ եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է այստեղ հարցերի հարցը ոչ թե այն է, թե արդյոք երաշխիքները լավ են կամ վատ են, այլ դրանց իրատեսականությունը, որովհետեւ կհիշեք, դեռ 2022 թվականին երբ բանակցությունները մեկնարկեցին, իշխող ուժը եւս առաջ էր քաշում միջազգային երաշխիքների գաղափարը, որովհետև այն ժամանակ դեռ բանակցությունները ընթանում էին կամ ֆասիլիտացվում էին երրորդ երկրների միջոցով ԱՄՆ-ներ, Եվրամիություններ, անգամ Ռուսաստաններ, դեռևս երրորդ երկրները ինչ որ ձևով բանակցային սեղանին կային։ Բացի այդ, դեռևս Արցախը չէր հայաթափվել։ Հետաբար այդ երաշխավորների ինստիտուտի հարցը բավական առաջ էր մղվում։ Արդեն 23 թվականից հետո, երբ հայաթափվեց նաև Արցախը եւ ըստ էության բանակցությունները դարձան նաև երկկողմ, այս թեզը, կարծում եմ, իմ կարծիքով նաև իշխանությունները հասկացան, որ իրատեսական չէ։ Առնվազն Ադրբեջանը մյուս կողմը կտրականապես դեմ է որևէ միջազգային ներգրավվածության։ Հետաբար այսօր այս քննարկումները, որ մեզ պետք են միջազգային երաշխավորներ, թե ոչ,
կարծում եմ դա սխալ է այդ հարցադրումը։ Հարցադրումը պետք է լինի արդյոք իրատեսական է միջազգային երաշխավորների ներգրավումը, թե ոչ, որովհետև այստեղ հարցը բավական բազմաշերտ է։ Ինչպես նշեցի, ցանկացած բանակցային գործընթացում, ցանկացած հակամարտության կարգավորման գործընթացում, եթե կողմից մեկը ցանկանում է որևէ երրորդ կողմի ներգրավում, մյուս կողմը անպայման պետք է տա իր համաձայնությունը։ Արդյոք այսօր Ադրբեջանը պատրաստական է որպեսզի նույն Միացյալ Նահանգները ստանա կամ դառնա այդ երաշխավորը, Ռուսաստանը դառնա այդ երաշխավորը, Եվրամիությունը դառնա այդ երաշխավորը։ Առնվազն վերլուծելով Ադրբեջանի արտաքին քաղաքականությունը, նրանց խոսույթը բարձր մակարդակի, մոտ տպավորություն է, որ Ադրբեջանը կտրականապես դեմ է լինելու նման ցանկացած քայլի։ Ավելին, նման ցանկացած նախաձեռնություն հայկական կողմից մեկնաբանվելու է որպես այսպես դրսից մարդ բերելու փորձ, որը տորպեդահարում է նաև խաղաղության գործընթացը։ Միևնույն ժամանակ կա նաև միջազգային այս դինամիկան, երբ վերջին 2 տարում մենք ականատես ենք լինում, երբ միջազգային իրավունքը իր տեղը զիջել է ուժի իրավունքին, այսինքն ջունգլիների օրենքով է աշխարհը առաջնորդում։ Հետևաբար ակնկալել, որ մենք ունենալու ենք թղթի վրա գրված ինչ-որ միջազգային երաշխիքներ, միջազգային մեխանիզմներ եւ այլն, արդյոք դրանք աշխատելու են, երբ օրինակ Ադրբեջանը խախտի կամ չկատարի ինչ-որ կետ եւ միջազգային հանրությունը կգա եւ մահակով կստիպի Ադրբեջանին կատարել իր պարտավորությունը։ Կարծում եմ սա էլ մի փոքր այդ իդեալականացված է եւ այն վարդագույն աշխարհներում է այդպես պատահում, որովհետեւ ցավոք սրտի այսօրվա աշխարհակարգը շատ ավելի կոշտ է, շատ ավելի դաժան է եւ ուժի իրավունքով է շատ հարցեր որոշվում։ Հետաբար այս թեմաները քննարկելիս պետք է բավական մեծ զգուշավորություն ցուցաբերել եւ ավելի շատ գնահատել ոչ թե միջազգային երաշխիքների լավ կամ վատ լինելը, այլ դրանց իրատեսականությունը։ Ես հենց ձեր վերջի խոսքից կուզենամ շարունակեմ միջնորդի խոսակցությունից։ Տեսեք, ըստ էության 3 ուժերը, որոնց մասին ես խոսեցի, Գագիկ Ծառուկյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Սամվել Կարապետյանի ուժերը, երեքն են խոսել են միջնորդի անհրաժեշտության մասին եւ երեքն են խոսել են այն մասին, որ խաղաղությունը հնարավոր է կամ պետք է շարունակվի բանակցային գործընթացը այն փուլից, որտեղ որ կլինի միջնորդ։ Հիմա ով է այդ միջնորդը։ Միացյալ Նահանգների փոխնախագահան, երբ որ Հայաստանում էր, ըստ էության իր դիրքորոշումը հայտնեց եւ ասաց, որ ինքը իր աջակցությունը հայտնում է Հայաստանի գործող վարչապետին, մեկ երկրորդը Միացյալ Նահանգները իր միջնորդությունը կամ միջնորդության մասին իր պատկերացումները արդեն իսկ արտահայտել է օգոստոսի 8-ի բանակցություններով եւ ավելին, քան ինքը ուրեմն արդեն իսկ լեվել է վկայի կարգավիճակը եւ բիզնես գործընկերոջ կարգավիճակը ինքը իր համար չի պատկերացված, սկսա արդեն իսկ դուրս եկա։ Երկրորդ տարբերակը դա Եվրոպական միությունն է, որը որ ուրեմն ունի փորձ միջնորդի դերը ստանձնելու եւ դա ըստ էության տապալված փորձ է, որտեղ կար Շարլ Միշելի process, որը որ եկավ եւ տապալվեց։ Դրա փոխարեն վերջին տարիներին ինչ անում Եվրոպական միությունը, ինքը ուղարկել այստեղ Եվրոպական դիտորդական առաքելությունը, որը մեր համար շատ կարեւոր է եղել եւ որը ինչ որ առումով էսպես ստաբիլիզացրել է իրավիճակը, ամեն կերպ աջակցում է Հայաստանին եւ նաեւ այս 3 ուժերի մասով առնվազն նրանցից երկուսին համարում է հիբրիդային սպառնալիք Հայաստանի դեմ։ Հետաքրքիր կլներ այս երկուսը փորձեն եվրոպական միջնորդությամբ խաղաղություն կառուցել։ Ինչը մեզ թողում է երրորդ հավանական տեխնացուի միջնորդությունը, որ իրականում այս 3 ուժերը, երբ որ խոսում են միջնորդի մասին, նկատի ունեն հենց այդ երրորդ պետությանը, եւ դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Սա ինձ համար կարևոր տրամաբանական շղթա է, որը ինձ բերում է եզրահանգման, որ երբ որ այս 3 ուժերը խոսում են միջնորդի մասին, իրենք խոսում են Ռուսաստանի Դաշնության մասին, ոչ թե այլ պետության մասին։ Հիմա ինչ է ռուսական միջնորդությունը։ Երկարաժամկետ կտրվածքում ռուսական միջնորդությունը դա կառավարելի կոնֆլիկտ պահելն է։ Որտեղ Ռուսաստանի Դաշնությունը շահագրգռված չէ հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կարգավորմամբ, Ռուսաստանի Դաշնությունը շահագրգռված չէ հայ-թուրքական կարգավորմամբ։ Իրանք շատ ավելի շահագրգռված են այստեղ պահել կառավարելի կոնֆլիկտ։ Սա իր հերթին ինձ մոտ հարց է առաջացնում, եթե կա այսքան ուրեմն եղելություն, ապա խոսել ռուսական միջնորդության մասին հանուն ինչի։ Ոչ հանուն կարգավորման, հանուն տարածաշրջանում ռուսական ազդեցության վերարտադրության եւ այդ ռուսական ազդեցության ամրացման, ինչը իր հերթին իհարկե հարց առաջացնում, թե որտեղ է այս ուժերի հավատարմության ակունքը։ Բայց շարունակելով այս խոսակցությունը, այս 3 ուժերի ներկայացուցիչները խոսում են արժանապատիվ խաղաղության մասին, խոսում են կոմունիկացիաների կարգավորումների այլ ուրեմն պատկերի մասին։ Եվ սրանք այս 3-ը միասին վերջած այդ միջնորդը, արժանապատվությունը, կոմունիկացիաների մասին այլ պատկերացումները իմ կարծիքով այո խաղաղության ռևիզիա են իրենցից ենթադրում, խաղաղության հետահայաց փոփոխություններ են ենթարկում արդենից գնացած process-ի մեջ, ինչը բնականաբար չի կարող դուր գալ Ադրբեջանին, ինչը բնականաբար չի կարող լինել ընդունելի Ադրբեջանի համար։
Հիմա սա նշանակում է արդյոք որ սեպտեմբերին ինչպես Հայաստանի վարչապետն հայտարարել լինելու է պատրաստ, ոչ, իմ կարծիքով չի նշանակում։ Քաղաքականության մեջ քաղաքականության ընդհանրապես շատ բնորոշ process է գույները խտացնելը եւ հնարավոր նեգատիվ ուրեմն զարգացումները բերել աբսոլյուտի կամ հնարավոր պոզիտիվ զարգացումները բերել աբսոլյուտի։ Եթե օրինակ համար նույն վարչապետի խոսքերը վերցնենք որպես հիմք, ապա խաղաղությունը արդեն իսկ եկել է եւ արդեն իսկ հաստատված է խաղաղությունը։ Այդ դեպքում ինչպես է հնարավոր պատերազմ սեպտեմբերին, ոնց որ մեկը մեկին չի բռնում, ինչը նորից վկայությունը նրա, որ ամեն ինչը տարվում է դեպի աբսոլյուտ եւ գույները խտացվում են, բայց պետք է ֆիքսել, որ այս պահանջների կամ այս մոտեցումների իշխանության գալու պարագայում, այո, այն խաղաղության process-ը, որը որ մենք հիմա տեսնում ենք իր տեմպով, իր ուրեմն ինչ որ չափով արդեն ինստիտուցիոնալիզացիա է, որտեղ մենք ձեռքի վրա արդեն ունենք 3 փաստաթուղթ՝ նախաստորագրված խաղաղության համաձայնագիր, դելիմիտացիայի դեմարկացիայի հանձնաժողովների կանոնադրություն եւ կոմունիկացիայի մասին այդ շրջանակային պայմանագիրն ու մանրամասնված փաստաթուղթը Հայաստանի ու Միացյալ Նահանգների միջև, այս ամեն ինչը ըստ էության գնում է հարցականի տակ, ինչը իր հերթին ուժեղացնում է կոնֆլիկտի տրամաբանությունը։ Կոնֆլիկտի տրամաբանությունը ուժեղացնել չի նշանակում պատերազմ սեպտեմբերին, բայց դա կարող է նշանակել կրակոցների վերադարձ մեր սահմաններին։ Դա կարող է նշանակել ուրեմն դիրքերի, այսպես ասած, միջև որոշակի լարվածություն։ Դա կարող է նշանակել Ադրբեջանի տարածքով Հայաստան այս մատակարարումների ավարտ, ինչը գիտեք նաև այդ անգլերեն բան կա, այսպես արտադրություն կա, երբ որ անիվը սկսում է պատտվել, իրան արդեն դանդաղ է կանգնեցնել, էլի ինքը սկսում է անդադար այդ լարվածության մեխանիզմը աշխատել եւ այդ լարվածությունը իր հետևից բերում է լարվածություն, իր հետևից բերում է լարվածություն։ Պարոն Նավասարյան, վստահ եմ նախ արձագանքելու բաներ կունենաք, բայց մի նաև շերտ եմ ուզում ավելացնենք մեր խոսակցության մեջ։ Ընդհանրապես աշխարհում ըստ ձեզ այս ընտրությունները ավելի ճիշտ այսպես ձևակերպեմ, էլի, այս ընտրությունները երևի թե Հայաստանի նորագույն պատմության մեջ ամենաաշխարհաքաղաքականացված ընտրություններն են։ Երբևիցե ես չեմ հիշում, որ այսքան օտար պետությունների ուշադրություն լինի սևեռված մեր ընտրական գործընթացների վրա։ Այ ինչի է այդպես։ Ինչի է հանկարծ այտենց ամբողջ աշխարհը որոշել ուշադրություն դարձնել եւ ակտիվորեն մասնակցել մեր ընտրություններին։ Դե պատճառներից մեկը ակնհայտ է, մենք տեսնում ենք, որ մեր տարածաշրջանը դառնում է շատ կարևոր, առաջին հերթին տրանսպորտային կոմունիկացիաների տեսակետից եւ էներգետիկ ռեսուրսների, էներգակիրների տեղափոխման եւ օգտագործման առումով, քանի որ բոլոր այլընտրանքային ուղիները կարծես թե լուրջ ռիսկային են։ Եվ Իրանը մի կողմից, Ռուսաստանը մյուս կողմից, անգամ արկտիկ ճանապարհը նույնպես հաշվի առնելով տարբեր եւ իրար հակասող շահեր, լինի դա Չինաստան, Ռուսաստան, Եվրամիություն, թե ԱՄՆ, նույնպես բավականին բարդ է, այնպես որ հույսը կարծես թե մեր վրա է, եւ դա հենց կենտրոնացնում է բոլորի ուշադրությունը մեր տարածաշրջանի վրա, բացի դրանից այն հանգամանքը, որ այն աշխարհակարգը, որ գոյություն ուներ մինչև վերջերս, քանդվում է եւ ասենք միջազգային հանրությունը գիտակցաբար թե ակամա փորձում է հասկանալ իսկ կա ինչ որ հենման կետ, որտեղ կարելի է վերականգնել ինչ որ խաղի կանոններ եւ աշխատել համագործակցության տրամաբանության մեջ։ Եվ հայ-ադրբեջանական հարաբերությունները կարծես թե այդ լավատեսությունը բոլորին տրամադրում է եւ բնականաբար դրանով նույնպես հետաքրքիր դարձնում մեր տարածաշրջանը։ Ինչ վերաբերում է ձեր բավականին հետաքրքիր վերլուծությանը միջնորդների հաշվով, ես պետք է ասեմ, որ այո, ակնհայտ է, որ եթե իշխանության գալիս են ցանկացած քաղաքական ուժեր բացի քաղաքացիական պայմանագրին, ապա փորձ է արվելու Ռուսաստանին վերադարձնել միջնորդի կարգավիճակին։ Եվ այնպես չէ, որ դա լիովին բացառվում է, քանի որ մենք ունեցել ենք արդեն նախադեպ, երբ 2020 թվականի պատերազմից հետո Ռուսաստանը ամբողջ աշխարհի կողմից մեկ-մեկ դրա մասին մոռանում ենք, ընդունվել էր որպես հիմնական միջնորդ եւ երաշխավոր եւ բոլորը աջակցում էին եւ նոյեմբերի 9-10-ի հայտարարության բովանդակությանը եւ Ռուսաստանի դերին։ Սակայն իրավիճակը փոխվեց, առաջին հերթին խոսքը կարող է գնալ ռուս-ուկրաինական պատերազմի մասին, չնայած բնականաբար կան նաեւ այլ երկրորդական մակարդակի գործոններ,
Հիմա տրամաբանությամբ կարող են մտածել, հիմա էլի իրավիճակը փոխվել է։ Ի վերջո այն ինչ Իրանում կատարվում է, դա շատ դժվար կանխատեսել էր եւ կարող է դա կրկին պատճառ դառնա միջնորդի կամ հիմնական արտաքին դերակատարի փոփոխության համար։ Բայց դա ինչ կարող է նշանակել։ Եկեք այդ տեսակետից նայենք, ասենք թե Հայաստանի նոր իշխանությունը սկսում է վերադարձնել տարածաշրջան Ռուսաստանի ազդեցությունը։ Ինչ դա կարող է նշանակել։ Կա իհարկե կարող է լինել վարկած, որ Ադրբեջանը կտրականապես դեմ կլինի եւ այդ փորձերը անմիջապես կզորանան, որտեղ ես կարծում եմ, որ Ռուսաստանը միայն իր ճնշմամբ չի կարող վերադարձնել իր միջնորդի դերը։ Իրեն պետք է նաև որ այստեղ էլ մարդիկ եւ ղեկավարները երկրների դրան համաձայնեն։ Ասենք թե ինչ որ պատճառներով որոշում են համաձայնել եւ Հայաստանի իշխանությունները, քանի որ փոփոխության պարագայում իրենք են հրավիրելու Ռուսաստանին եւ միգուցե նաեւ համաձայնում է Ադրբեջանը։ Բայց դա ինչ է նշանակում Ռուսաստանի այսօրվա վիճակը հաշվի առնելով։ Այն չի կարող լինել այնպիսի միջնորդ կամ այնպիսի խաղացող երակողմ խաղում, որ բոլորին թելադրի այն ինչ որ ինքն է ճիշտ համարում։ Այսինքն Հայաստանից եթե Հայաստանում իր ուժերն են իշխանությունը։ Դա էլ բավարար չի։ Հայ եթե միայն Հայաստանի իշխանությունն են հենարանը Ռուսաստանի, դա դժվար թե աշխատի։ Ուրեմն Ռուսաստանը ուզած-չուզած պետք է ընտրի այնպիսի գործընկեր այս տարածաշրջանում, որի հետ կարող են երրորդի հաշվին հարցեր լուծել։ Եվ բնականաբար այդ ընտրությունը անկախ նրանից, ովքեր են Հայաստանում իշխանության, ես կարծում եմ այդ ընտրությունը ակնհայտ է եւ Ռուսաստանը ընտրելու է Ադրբեջանին, որպես իր հետ համատեղ ինչ-որ պլաններ մշակելու եւ Հայաստանի վրա փաթաթելու քաղաքականությունը։ Այսինքն դա ի վերջո բերելու է նրան, որ կայունություն գործընթացում մեր տարածաշրջանի հետ կապված շատ դժվար կլինի ստանալ։ Ամեն դեպքում, եթե մնում են հիմնական իրար հետ կոնֆլիկտ ունեցող կողմերը Հայաստանը եւ Ադրբեջանը եւ այդ կողմերից մեկը պարտված է մնում, դա նշանակում է, որ կոնֆլիկտը շարունակվում է կամ հետաձգվում է ինչ որ ժամանակով։ Այնպես որ ես կարծում եմ, որ անկախ նրանից որ վարկածը կաշխատի կամ անմիջապես Ռուսաստանը մերժվում է որպես միջնորդ կամ ընդունվում է ժամանակավոր, բայց չի կարողանալու կատարել իր առաքելությունը, դա նշանակում է այո կոնֆլիկտի շարունակություն, անկախ նրանից որ Ռուսաստանը կուզենա այդ կոնֆլիկտը պահպանել, թե կուզենա որպեսզի կայունանա իրավիճակը պարզապես իր խաղի կանոնների եւ իր դերակատարության ընդունման հիման վրա։ Պես որ այդպիսի հեռանկար ես ճիշտ ասած չեմ տեսնում եւ այն մեթոդը, որի վերջո որպես միջնորդ կամ երրորդ կողմ կիրառում է ԱՄՆ-ն, ինձ թվում է առավել արդյունավետն է եւ ապացուցել է իր արդյունավետությունը, ինչու՞մ է կայանում, որ Վաշինգտոնը ուսումնասիրում է իսկ ինչ է պետք Բաքվին եւ Հայաստանին եւ Երևանին զարգանալու համար, որպեսզի այդ երկու պետությունները զարգանան։ Եվ առաջարկում է մի բան, որը դառնում է կոնֆլիկտի հաղթահարման առանցք, տվյալ դեպքում տրիփը եւ ասենք տեխնոլոգիաների զարգացումը, ժամանակակից առաջատար։ Երկու երկրների համար էլ դա զարգացման համար շատ գրավիչ է եւ դա ներառվում է փաստորեն կոնֆլիկտի հաղթահարման գործընթացի մեջ։ Այսինքն դա այն մեթոդն է, որը աշխատում է՝ ի տարբերություն այն մեթոդի, որը կարող է առաջարկել կողմերին Ռուսաստանը։ Մենակ մի մեկնաբանություն, պարոն Նավասարդյան։ Ես ձեր տրամաբանությունը շատ կուր է եւ շատ ամեն ինչ հետ համաձայն եմ, ուղղակի մի պահ։ Ախր Ռուսաստանի ծրագրանպատակային դաշտում կարա հենց չլինի էլ կոնֆլիկտի հանգուցալուծումը։ Եվ իր դերակատարությունը ոչ թե միջնորդությունը հանուն կարգավորման, այլ միջնորդությունը հանուն չկարգավորման։ Եվ այդ պարագայում միայն Հայաստանի միջոցով սփոյլ արել, փչացնել process-ը արդեն իսկ բավարար է Ռուսաստանի համար։ Դե այնտեղ կարող են կրեմլյան երազանքներ լինեն, որ վերականգնվում է այն հարաբերությունները մեր տարածաշրջանում, ինչպիսին կային Խորհրդային Միությունում։ Դա ծրագիր մաքսիմում պատկերացնենք։ Ծրագիր մինիմում ընդհանրապես թույլ չտալ, որ հայ-ադրբեջանական խաղաղության Եթե բոլորը հնազանդ են եւ ենթարկվում են, կարելի է եւ հանդուրժել, որ կոնֆլիկտ չլինի։
իրենց մեջ։ Հա, Կարևորը բայց որ չեն իրենք հնաս բայց չեն ենթարկվում։ ես հենց դա ներկայացրեցի, որ սցենար Ռուսաստանի այսօրվա ռեսուրսների եւ հնարավորությունների պարագայում, որ ինքը հավասարապես հնազանդեցնի բոլոր կողմերին, այս սցենարը չկա։ Այդ սցենարը Ինչու՞ թողնում որ կոնֆլիկտը պետքա լինի ըստ Ռուսաստանի, պարոն Մինասյան։ Էլի սցենարային մանիպուլյացիա։ Նույն երաշխավորված խաղաղության համար, եթե մենք հրավիրում ենք Ռուսաստանին, դներեք հազարական, բայց իրանք ոչ մեկ չի ասում երաշխավորված խաղաղություն, իրանք ասում են միջնորդ է պետք։ Դրա տակ նաև միջազգային երաշխիքների տակ նաև միջնորդ են պահանջում։ Հույս ունենալով, որ այդ միջնորդը իրենց կողմից է լինելու։ Այո։ Բայց իմ ասածը հենց այն է, որ ամենայն հավանականությամբ հակառակը։ Այո։ Այս ցանկացած միջնորդ գալուց պահանջում է նաև ռազմավարական գին։ Իր այդ նոր դերակատարման համար։ Բնականաբար նա շահերը սպասարկելու է, բայց նաև դրա դիմաց պահանջելու է ինչ որ բան։ Իսկ դրա ավելի վատ թեզերը վերջի մի քանի տարում հայաստանյան քաղաքական խոսույթում պարբերաբար հնչում են միութենական պետության ձևաչափ։ Այսինքն միութենական պետություն, որը նաև անվտանգային երաշխիքներ կբերի Հայաստանին, որովհետև դա արդեն լիովին նոր անվտանգային համակարգ է։ Քոչարյանը ստացան խոսած։ Պարբերաբար այդ թեզը բարձրաձայնվում է, հետեւաբար այդ սցենարային մտագրոհի պայմաններում ինձ թվում է նաև այդ տարբերակը չպետք է բացառենք, որովհետև դրա համար վճարելու։ Որովհետև դա տարածաշրջանում արդեն կստեղծի լիովին նոր ստատուս քվո, լեգիտիմացնելով նաև Ռուսաստանի ավելի լայն ներգրավվածությունը տարածաշրջանում անվտանգային, կոմունիկացիան, տնտեսական եւ այլ ձևաչափերով, որ այստեղ լիովին նոր գույներով կվառվեն նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների նախագծերը, ամենայն հավանականությամբ էլի, եթե մենք շարժենք այն կանխավարկածով, որ Ադրբեջանն էլ է ընդունում Ռուսաստանի միջնորդությունը, արդեն Հայաստանի տարածքով անցնող երկաթգծի այլ հաղորդակցությունների վրա կլինի ռուսական, այսպես պատրոնաժը։ Դա տնտեսական ներգրավվածության ձևով կամ հենց կոնցեսիոն տարբեր կառավարման ծրագրերով կիրականացվի։ Հետաբար այս սցենարն էլ չպետք է բացառել։ Իհարկե, այսպես շատ առաջ ենք գնում մեր մտագրոհի շրջանակում, բայց պետք է փաստացի արձանագրել, որ այս ընտրությունների շրջանակում նաև որոշվելու է տարածաշրջանի աշխարհաքաղաքական պատկերը, ապագան, այսինքն որ ուժերը եւ ինչ համամասնությամբ պետք է ներգրավված լինեն, այստեղ մի կոմպոնենտ էլ շատ հետաքրքիր, երբ որ դուք թվարկում եք հնարավոր տեսական այն միջնորդները, որոնք դիտարկվում են, Եվրամիություն, ԱՄՆ, Ռուսաստան, կա նաև չորրորդը ավելի էկզոտիկ տարբերակը, դա Չինաստանն է։ Չգիտես ինչու, որոշ քաղաքական ուժեր ամեն ինչ կապում են Չինաստանի հետ, խոստանում են չգիտես որտեղից իհարկե խոստանում են որ ամենատարբեր նախագծեր իրականացնեն չինական ֆինանսավորմամբ դիտարկում են անգամ որ թրիփի շրջանակում հնարավոր է Չինաստանին ներգրավել չնայած ԱՄՆ Չինաստան ավելի էկզոտիկ տարբերակ եմ լսել քաղաքական ուժերից մեկը ասում էր BRICS-ը բերենք թրիփին ներգրավել հետաբար այս ընթացքում ցավոք սրտի մեր ժողովուրդը կլսի ամենատարբեր մտածածին դրույթներ, խոստումներ եւ բավական կարեւոր է հացը չորից տարբերել, հնարավորինս իրատեսական գնահատել այն ամեն ինչը, ինչ մենք ունենք այսօր, Հայաստանի իրավիճակը, Հայաստանի կարողությունները եւ այս ուժային բալանսը, որը մեր տարածաշրջանում ձևավորվել է, որովհետեւ համաձայն եմ այն մտքի հետ, որ հունիսին տեղի ունեցող խորհրդարանական ընտրությունները բավական վճռորոշ են լինելու, ոչ միայն ներկայիս կարճաժամկետ կտրվածքով, այլ նաեւ երկարաժամկետ կտրվածքով։ Իդեպ, երբ որ այս խոսակցության մեջ մեզ օրինակ ինձ կարան հարց տան ասեն, բայց ով է ասել, որ այդ ուժերը ռուսական են կամ ներկայացնում են ինչ որ առումով ռուսական հետաքրքրություններ, ես դրանք կպատասխանեմ ռուսաց ցարն է դա ասել, Ռուսաստանի նախագահն է դա ասել, Հայաստանի վարչապետի հետ հանդիպման է, որ այդ ուժերի անունը տալով խոսում էր նրա մասին, թե ոնց անենք, որ այդ ուժերը մասնակցություն ունեն Հայաստանի քաղաքական դաշտում, մի հատ էլ ձերբակալված չլինեն։ Ինչևէ, պարոն Ավասարյան, վերադառնալով բուն մեր թեմային։ Հիմա նաև այսպեսի մի հարց կա, էլի, իսկ ինչքանով է անցնող տարիների ընթացքում հայ-ադրբեջանական ուրեմն այս խաղաղության այս կարգավորման գործընթացում ձեռքբերումները իրական շոշափելի, արդյոք դրանք ընդհանրապես ձեռքբերումներ կարելի է անվանել։ Դրանք միանշանակ իրական են եւ շոշափելի, սակայն ես արդեն ակնարկեցի, որ իրավիճակները փոխվում են եւ շատ նվաճումներ կարող են եւ զորոյանալ, Աստված չտա իհարկե։ Այսինքն մենք դեռ ոչ մի հարցում չենք անցել անբեկանելիության եւ լավագույն օրինակը Թրիփն է։ Եթե շարունակվում է այն լարվածությունը, որ կա մեր երկրից հարավ, մեր սահմաններից հարավ, ապա բնականաբար Թրիփի հերանեկարները նույնպես բավականին մշուշոտ են դառնում
իսկ ցանկացած հետաձգում որևէ կարևոր պրոյեկտի ինքը ենթադրում է այլընտրանք փնտրելու գործընթաց եւ այդ այլընտրանք փնտրելը կարող է բոլորովին Հայաստանին չներառի հա նման որոնման գործընթացում եւ դա առաջացնում է լրացուցիչ ռիսկեր եւ ես արդեն խոսեցի հենց մեր հաղորդման սկզբում որ այդ ռիսկները բավականին շատ են լինելու նաեւ ընտրություններից հետո անգամ եթե ամեն ինչ մնում է այնպես ինչպես այսօր կա բայց ռիսկերը շատանալու են որտեվ մենք ունեինք շատ լավատեսական 2025 թվական պետք է դա ընդունենք հա անընդհատ մենք համարյա ամիսը մի քանի անգամ ունենում ենք լավ նորություններ գոնե սկսած հուլիսից հա Աբու Դաբիի հանդիպումից սկսած անընդհատ լավ նորություններ եւ դա պայմանավորված է նաեւ դրանով որ հիմնական խաղացողները եւ տարածաշրջանում եւ դրանից դուրս ցանկանում են որ լինի կայուն առաջընթաց այս տարածաշրջանում դրա տրամաբանությունը մենք ցես հետ արդեն քննարկեցինք ինչու է այդպես այդ գործընթացի խափանումը տարբեր արտաքին գործոնների պատճառով շատ հնարավոր է եւ այսօր կարեւոր է որպեսզի Հայաստանի անգամ ներկա իշխանությունները հասկանան որ ընտրություններից հետո որի ուղղությամբ նրանք ստացել էին ես կասեի Հայաստանի պատմության մեջ աննախադեպ աջակցություն որևէ Հայաստանի իշխանություն երբևէ այդպիսի միջազգային լեգիտիմություն եւ միջազգային աջակցություն չի ստացել եւ հայտնվել է բավականին կոմֆորտային իրավիճակում թեև երկրի ներսում բարվածությունը մեծ է եւ այդ բևեռացումը բոլորից ջղայնացնում է արդեն բայց ընտրություններից հետո այդ կոմֆորտը կարող է մենք եւ կորցնենք ոչ մեր պատճառով եւ պետք է ուղղակի պատրաստ լինել այս սցենարներին, որոնք կընթադրեն նոր ջանքեր վերականգնելու համար կայուն խաղաղության եւ հարաբերությունների նորմալացման գործընթացը լինի դա Ադրբեջանի հետ, թե Թուրքիայի հետ եւ կարծում եմ դա է այսօր հիմնական նպատակը, որ շատ հույս չունենանք, որ ամեն ինչ հարթ ու հանգիստ է գնալու մենք դեռ շատ լուրջ խնդիրների մարտահրավերների առաջ են կանգնելու եւ ես միշտ անհամաձայն եմ այն պնդման հետ, որ խաղաղությունը այլևս հաստատված է, անգամ եթե չլինի իշխանափոխություն։ Այդպես չէ։ Ռիսկերը բավականին շատ են եւ իհարկե մտահոգիչը ինչ է այսօրվա գործընթացներում Հայաստանի ներսում, որ կան այդպես պորտկումներ մեր որոշում կայացնողների կողմից, որոնք կարող են վնաս հասցնել նոր կայուն գործընթացի, այսինքն այն ռեժիմին քաղաքական, որ դու սովորել ես երկրի ներսում, չպետք է շարունակություն գտնել նաև արտաքին հարաբերություններում։ Արտաքին հարաբերություններում այս ռեժիմը, եթե դու կարող ես ինչ-որ, չգիտեմ, մետրոյի մեջ վեճի բռնվել ինչ-որ կնոջ հետ, երեխայի հետ, այդ կարգի քաղաքականություն իրականացնելը արտաքին դաշտում չի աշխատելու եւ բավականին ռիսկային է, այսինքն պետք է հստակ տարանջատել այն, ինչ կարող ես անել երկրի ներսում եւ այն, ինչ կարող ես անել միջազգային հարաբերություններում։ Եվ ես հուսով եմ, որ այն իներցիան, որ այսօր ձևավորվում է քաղաքացիական պայմանագրի մոտ, չշարունակվի, եթե իրենք հաղթեն ընտրություններում։ Լրջանալու պահը գալու է հունիսի 8-ից։ Անգամ իրենց համար։ Ես կարծում եմ լրջանալու պահը վաղուց է, եկե ճիշտ ասած։ Մենք անընդհատ նոր երկրի ներսում մենք դա չենք տեսնում, հա։ Մենք անընդհատ նոր վերջնաժամկետ ենք սահմանում, թե երբ է լրջանալու պահը, ինձ թվում է միշտ անցել է այդ պահը, պարոն Մինասյան։ Արդյոք այն ինչ ունենք խաղաղության գործընթացում, արդյոք կարող ենք համարել, թե ոչ։ Ինձ թվում է պետք է մտովի 1 տարի հետ գնալ։ 1 տարի առաջ, փետրվար-մարտ ամիսներին, մենք ունեինք սահմանային բավական մեծ էսկալացիա, լարվածություն։ Գիշեք, երբ Ադրբեջանի պատկան մարմինները մեղադրում էին Հայաստանին Ադրբեջանի ուղղությամբ կրակ բացելու համար եւ դա արդեն են ընդունված ձեռագիրներ, երբ հայկական կողմին մեղադրում էին, հետո իրանք էսկալացիա են սկսում եւ անգամ փորձագիտական դաշտում այսպես հաշվարկ էր գնում, երբ կսկսվի ադրբեջանական ագրեսիան։ Մենք 1 տարի առաջ բառացիորեն այդ իրավիճակում ենք, ամեն օր արթնանալիս հաղորդագրություններն էին կարդում սահմանային իրավիճակի, կրակոցների քանակ, վիրավորներ, միջադեպեր եւ այլն։ Այսօր մենք ունենք 1 տարի անց լիովին այլ պատկեր, այսինքն սահմաններին լիակատար
հանգստություն է, կայունություն է առնվազն, միջադեպեր չկան։ Եթե 1 տարի առաջ Ալիևը հայտարարում էր, որ արտատարածքային միջանցքը ստանալու ենք ամեն դեպքում կամ կտակ կամ կվերցնենք, այսօր ունենք TRIP-ի համաձայնագիր, որը որևէ ձևով չի ոտնահարում Հայաստանի ինքնիշխանությունը։ Եվ դա միջազգային, այսպես հովանավորություն է այդ նախագիծը։ Ունենք նախաստորագրված խաղաղության պայմանագիր։ Ունենք մեկնարկած եւ բավական հաջող պատմություն սահմանազատման գործընթացում, որը քաղաքական կամքի դեպքում կարող է նաև շարունակվել։ Ամենակարևորը դրա հիմքը հաստատվել է կանոնակարգի տեսքով։ Այս ամեն ինչը, եթե համատում ենք 1 տարի առաջ ունեցած պատկերից, այլ բան քան արդյունք եւ բավական հաջող առաջընթաց չեն կարող ձևակերպել։ Արդյոք սրանք անշրջելի են։ Ցավոք ոչ, որովհետեւ ինչպես նշվեց, մենք չենք հատել այդ անդառնալիության կետը, որից հետո արդեն գործընթացը կախված չլինի անհատներից եւ արդեն բավական մեծ թափ հավաքած ինքը որ նաեւ հիմնվելով ինստիտուտների վրա կշարժվի առաջ։ Ցավոք սրտի մենք չենք հատել այդ կետը։ Այս ուղղությամբ մենք ունենք բավական լուրջ տնային աշխատանք, որովհետեւ պարզ խոսենք Ադրբեջանը կարող է իրեն այդպիսի ճոխություն թույլ տալ չստորագրել խաղաղության պայմանագիրը։ Մեզ համար նրա քաղաքական արժեքը շատ ավելի կարևոր է ռիսկերի նվազեցման, էսկալացիաների բացառման տեսանկյունից եւ բնականաբար հայկական կողմը ավելի է շահագրգռված այս process-ով։ Ալիևը քանի անգամ է հայտարարել, որ մենք կարող ենք ապրել անգամ խաղաղության պայմանագրի։ Ով է ասել, որ դա մեզ այսպես օդի ջրի պես պետք է։ Իհարկե, այստեղ որոշակի ականջներից քաշում է այս թեզը ձևակերպելիս, բայց այնուամենայնիվ եթե ուժային հարաբերակցություն ենք դիտարկում, իհարկե հայկական կողմին դա ավելի է պետք։ Եւ համաձայն եմ, որ միջազգային զարգացումները նաև հավելյալ ռիսկեր են ստեղծում այս գործընթացի համար, նույն իրանական զարգացումները տարածաշրջանում ԱՄՆ-ի բազմազբաղ լինելը ամենատարբեր օրակարգերով եւ այստեղ այս ամեն ինչը մեծացնում է նաև հայկական կողմի բեռը, որպեսզի հայկական կողմը ձեռնարկի ամեն հնարավոր բան այս գործընթացը մեկ քայլ մոտեցնելու այդ անդառնալիության, անշրջելիության կետին։ Այստեղ բավական կարևոր է նորարարական ինչ-որ գաղափարները, ստեղծագործական գաղափարները, ինչ-որ կրեատիվություն է անհրաժեշտ, նույն օրինակ TRIP-ի շրջանակում, եթե երկաթգծի մասով առաջիկա ամիսներին միգուցե հնարավոր չէ ինչ-որ հողային աշխատանքներ սկսել, բայց առնվազն էլեկտրագծերի մասով կարող ենք անել, որոնք ամենայն հավանականությամբ ավելի հյուսիսով են անել։ Այսինքն TRIP-ի մյուս բաղադրիչների մասով օր առաջ հնարավոր է ինչ-որ գործընթաց մեկնարկել, ինչը բավական կարևոր է։ Կամ էլի այստեղ բավական հետաքրքիր է նաև քաղաքացիական հասարակությունների միջև երկխոսությունը, ըստ մեն նաև այս գործընթացը պետք է շարունակվի, ինչու՞ եւ ընդլայնվի եւ շատ կարևոր բան եք նշում, բիզնես կապերի ամրապնդման վրա նաև շեշտը դրվի։ Միգուցե մեզ անհրաժեշտ է նոր բանակցային թրեյք, որտեղ կքննարկվեն հենց բիզնես կապերի զարգացումը։ Օրինակ էկոնոմիկայի նախարարները երկու երկրների ավելի այսպես աշխատանքային ձևաչափով շփումներ կսկսեն, կքննարկեն ֆինանսական փոխանցումների հարցերը, չափանիշների հարցերը, ամենատարբեր այսպես հարցեր կարող են առաջանալ առևտրային գործարքների շրջանակում, որպեսզի արկա հնարավորությունները մաքսիմալ օգտագործվեն, որովհետև օրինակ հայտարարվել է, որ Հայաստանը նաև կարող է օգտագործել Ադրբեջանի երկաթուղիները արտահանման նպատակով։ Մենք արդեն քանի ամիս է դեռ այդ հնարավորությունից չենք օգտվել։ Միգուցե այս ուղղությամբ նաև ջանքերը պետք է ակտիվացնել, որպեսզի այս process-ը գնա կամ ավելի խորքային քննարկումներ Ադրբեջան հայկական ապրանքատեսակների կամ որոշ արտադրանքի արտահանման հետ կապված։ Այստեղ իհարկե Ադրբեջանը դեռևս չի շտապում որոշումներ կայացնելու հարցում, բայց ինձ թվում է աշխատանքի ինտենսիվացումը կարող է նպաստել։ Կամ մի փոքր ավելի առաջ գնալ, օրինակ համատեղ բիզնես նախագծերի հարցը, օրինակ նույն սոտքի ոսկու հանքի համատեղ շահագործման հեռանկարը, որովհետև ըստ էության իրենց դա հենց սահմանի վրա է գտնվում եւ այստեղ համագործակցությունից կարող են շահել կողմերը, որովհետև արդյունահանման արդյունավետությունը միանշանակ կարող է ավելանալ, քան ամեն մեկը առանձին ինչ-որ աշխատանքներ իրականացնի։ Հետեւաբար հնարավորություններ կան, բավական կարեւոր է, որպեսզի հայկական կողմը լրջանալու պահի այս կարգախոսով առաջնորդվի, օգտվի արկա հնարավորություններից գետնի վրա եւ փորձի մեկ քայլ մոտենալ այդ անդառնալիության կետին, չնստի, սպասի, երբ միջազգային տարբեր դերակատարներ ինչ-որ ներդրում կունենան այս գործընթացում։ Այստեղ, ինչպես նշեցի, մեր շահագրգռվածությունը շատ ավելի մեծ է եւ մեր տնային աշխատանքը շատ ավելի մեծ է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ հրավեր ընդունելու համար, հարգելի հեռուստատողներ։ Գիտեք, 3 եզրակացություն եմ ուզում դուրս բերել։ Առաջինը
հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը որևէ պարագայում այո երաշխավորված արդյունք չէ, անկախ նրանից դա իշխանությունն է, դա անդիմությունն է, եւ նորից եմ ուզում կրկնել, ինչպես քաղաքականության մեջ հաճախ ընդունված գույները այսպես խտացնել, ոչ անդիմության դեպքում է միանշանակ պատերազմ, ոչ իշխանության դեպքում է միանշանակ խաղաղություն, սա այո։ Երկրորդ դրույթը, որ ուզում եմ դուրս բերել, շատ կարևոր է, թե այդ խաղաղության եւ պատերազմի հարցերում, ինչպես եւ գրեթե բոլոր հարցերում կամ բոլոր հարցերում, որն է այն ելակետը, որով առաջնորդվում է այս կամ այն քաղաքական ուժը, դա Հայաստանի Հանրապետությունն է եւ Հայաստանի Հանրապետության ապագան, թե Հայաստանի Հանրապետության մասին պատկերացումները երրորդ երկրներում, սա բազային հարց է ըստ էության։ Եվ վերջապես երրորդը, այո, խաղաղության գործընթացի այն ամբողջ բովանդակության ընդունումը կամ չընդունումը նշանակում է խաղաղության գործընթացը հարցականի տակ դնել կամ չդնել։ Հնարավոր չէ խոսել խաղաղության այն գործընթացի եւ այն արդյունքների ձեռքբերումների փոփոխությունների մասին, ինչը մենք հիմա տեսնում ենք, եւ որ սա չնշանակի խաղաղության գործընթացի ռևիզիա։ Այսինքն խաղաղության գործընթացը փոփոխել նշանակում է այո հարցականի տակ դնել այդ խաղաղության գործընթացը։ Եվ քանի դեռ ուրեմն այն երեք ուժերը, որոնց մասին առնվազն ես խոսեցի, որոնք ես համարում եմ ամենամեծ տեխնացուները, ուրեմն 4%-ի շեմը անցնելու ուղղությամբ ամբողջությամբ չեն ընդունում խաղաղության գործընթացը, դա հիմքեր է ստեղծում խոսելու նրա մասին, որ իրենք զբաղվելու են խաղաղության ռևիզիայով։ Լավ եղեք, կհանդիպենք յուրաքանչյուր կիրակի 19:00։